Մեկնարկեց երիտասարդ մասնագետների խորհրդարանական ծրագիրը նախաձեռնություն, որն արդեն 5-րդ տարին է իրականություն է Հայաստանի ազգային ժողովի և ազգային ժողովրդավարական ինստիտուտի համագործակցության շնորհիվ։ Ծրագրի ընթացքում երիտասարդ մասնագետները, որոնք որպես կանոն բուհերի շրջանավարտներ են կամ ավարտական կուրսերի ուսանողներ են, ծանոթանում են ազգային ժողովի որպես օրենսդիր մարմնի գործունեությանը, աշխատանքային իրենց ծանոթությունը անցնացնում պատգամավորների գրասենյակներում, հանձնաժողովների գրասենյակներում, նաև ծանոթանում են ազգային ժողովի աշխատակազմի գործունեությանը, նաև աշխատանքային իրենց առաջարկություններն են ներկայացնում, փորձում են ծրագրեր մշակել։ Սա բավականին արդյունավետ ծրագիր է, քանի որ ծրագրի որոշ շրջանավարտներ նաև հետագայում անցնում են աշխատանքի ազգային ժողովում որպես աշխատակազմի անդամ կամ որպես պատգամավորի օգնական։ Ինքս շատ գոհ եմ այս ծրագրից և կամավորների այս ծրագիրը, որը NDI-ը իրականացնում է, էականորեն նպաստում են պատգամավորների աշխատանքի արդյունավետությանը, փորձագիտական բնույթի կարողությունների մեծացումը, էականորեն նպաստում է ընդհանուր ազգային ժողովի արդյունավետությանը, և ես ինքս արդեն այս մի քանի տարիների ընթացքում բարբերաբար շփվել եմ նաև ուսանողների հետ, ովքեր ներգրավել են աշխատանքներում, այդ թվում նաև մեր խմբակցության տարբեր պատգամավորների հետ, և պիտի ասեմ, որ գոհ եմ այն ընդհանուր որակից, որը կա։ Ծրագրի մասնակիցների մասնագիտական վիճակագրությունը հետևյալն է՝ միջազգային ագետներ, քաղաքագետներ, հաղորդակցության մասնագետներ, կովկասագետներ, հանրային կառավարման մասնագետներ, տնտեսագետ և իրավաբան։ Ազգային ժողովն իր դռները բացել է Հայաստանի տարբեր մարզերից ու Սփյուռքից եկած 17 նոր ընտրված երիտասարդ մասնագետների ու 9 խորհրդարանական ֆելոուների համար։ Ծրագրի մասին իմացրեմ համալսարանական ընկերներիցս, ովքեր նույնպես այս ծրագրի մասնակիցներից ու շրջանավարտներից են եղել ու բազում հաջողությունների էին հասել ծրագրի ավարտից հետո։ Այդ պատճառով ինքս էլ որոշեցի դիմել ծրագրին հետագայում իմ մասնագիտության մեջ ավելի շատ հաջողություններ ունենալու համար։ Այս ակնկալիքներ ունեմ, որ ծրագրի մասնակիցները, այսինքն մենք, եւս մի օղակ կհանդիսանանք հասարակության ու պետության միջև, և այդպիսով կկարողանանք ավելի հեշտացնել փոխհարաբերությունները երկկողմանի փողոցի կերպով, կկարողանանք համրապնդել պատգամավորների ու հասարակության աշխատանքները միմյանց հետ, այդպիսով կունենանք երկու դեպքում էլ լավ արդյունք, քանզի մենք ինքներս այստեղ մեծ փորձ ձեռք կբերենք։ Քանի որ մեր երկրի խորհրդարանական կառավարման համակարգ ունի, ինձ համար ցանկալի, եթե ոչ պարտադիր պայման է հանդիսանում, նաև խորհրդարանում փորձաշրջան անցնել և բացի տեսականից նաև գործնական գիտելիքներ հավաքել, ինչը բարբախտաբար իրականացվում է հենց NDI-ի շրջանակներում։ Ծրագրում արդեն 2-րդ տարին եմ, ինչն էր հիմնական պատճառը, որ 2-րդ անգամ դիմեցի ծրագրին։ Նախ եւ առաջինը դա մասնագիտական գիտելիքը ուզում էին կիսվել նոր սերնդի հետ։ Բոլոր հանդիպումները յուրովի կարևոր էին։ Մենք յուրաքանչյուր հանդիպման ընթացքում կարևորում ենք պրոֆեսիոնալ մոտեցումը մեր նկատմամբ, որպես երիտասարդ մասնագետներ հավասար դիտարկումը մեզ։ Շատ կարևոր էի խմբակցությունների ղեկավարների հետ հանդիպումը։ Ինձ թվում է դա ամենաուղիղ ժողովրդավարությունն է, երբ ժողովրդի կողմից պատվիրակված մարդիկ խոսում են երիտասարդության հետ և ներկայացնում են իրենց ծրագրերը։ Խորհրդարանը երիտասարդ մասնագետներին բացառիկ հնարավորություն տվեց հանդիպել աշխատակազմի անդամներին, խմբակցությունների ղեկավարներին ու պատգամավորներին։ Հանդիպումներն ավելի հիշարժան դարձան օրենսդիրի մասին բանախոսների դասախոսություններով, որոնցից հետո ծրագրի մասնակիցները հնարավորություն ունեցան ուղղել իրենց հետաքրքրող հարցերը, որոշ դեպքերում էլ նաև բանավիճել քաղաքական թիվ 1 ամբիոնի ներկայացուցիչների հետ։ Բավական նաև հետաքրքիր դիտարկումներ հնչեցին հարցերի մեջ, որի համար շատ ուրախ եմ։ Տեսա թեմային դիրապետելու որոշակի խորություն, և կարծում եմ, որ այո, նրանք ունեն բավականաչափ պոտենցիալ և ստարտային պայմաններ, որպեսզի կարողանան պատշաճ կերպով ներգրավել այս ամբողջ գործընթացին։ Մենք կուզենք, որ իրանք դառնան երիտասարդ մասնագետներ, որովհետև դեռևս երեխաներ են, և նաև մեր նպատակը և պատասխանատվությունը երկրի առաջ պահանջում է, որ աշխատանք ցանկացած
երիտասարդ հետ, ով ուզում է մասնագետ դառնա, որպեսզի իրոք դառնա մասնագետ։ Ես ինքս 2 տարուց ավել ինդիայի հետ այս ծրագրի շրջանակներում նրանց հետ համագործակցում եմ, երկու շատ հրաշալի պայծառ երիտասարդ օգնականներ եմ ունեցել։ Նույնիսկ իրենց նամակ եմ գրել պաշտոնապես եւ շնորհակալություն եմ հայտնել եւ նաեւ դիմել եմ, որ այս անգամ էլի փորձնակ դրամադրեմ, որովհետեւ երեխաները բավականաչափ բանիմաց են, սպունգի նման ամեն ինչ կլանում են։ Անցնող 3 օրերը մեզ համար առանցքային էին ու նպատակադրող, ասում են երիտասարդ մասնագետներն ու խոսում իրենց սպասումների մասին։ Կնկալիքները բավականին մեծ են, քանի որ ծրագիրը ռեալ հնարավորություններ է տալիս հմտանալու եւ հետագայում ավելի պատրաստ դուրս գալու աշխատանքային շուկա, այսպես ասած, որպեսզի կարողանանք մեր բոլոր հնարավորությունները դրսեւորել պետական ապարատում եւ օգտագործել ազգային ժողովում մեր ձեռքբերած հմտությունները նաեւ ինչու ոչ գործադիր մարմնում հաջողությունների հասնելու համար։ Փորձելու եմ ինձ բացահայտել նորովին, նոր կողմերից, իհարկե ցանկալի կլինի հետևել իմ ծրագրի շրջանավարտ ընկերների success story-ներին, ովքեր այս պահի դրությամբ աշխատում են ազգային ժողովում, հենց NDI-ի շնորհիվ։ Շատ մեծ հույս ունեմ, որ ես էլ կկարողանամ հետևել ինձ ճանապարհին ու մի օր կհայտնվեմ այստեղ մշտական ինչ-որ աշխատանքի կարգավիճակում։ Ընտրված երիտասարդներն առաջիկա 9 ամիսների ընթացքում աշխատանքներ կիրականացնեն օրենսդիր մարմնում ու կմասնակցեն առցանց վեբինարներին։ Ծրագրի շրջանակում նրանց հնարավորություն կընձեռնվի աջակցել հանձնաժողովներին, падգամավորներին ու ազգային ժողովի աշխատակազմին, իրականացնելով հետազոտություններ, վերլուծություններ, մամուլի մշտադիտարկում ու մամուլի հաղորդագրություններ։